Բարի երեկո, դուք դիտում եք հորիզոնը։ Ֆրանսիան շարունակի զարգացնել պաշտպանության ոլորտում Հայաստանի հետ համագործակցությունը Ելիսեյան պալատում Նիկոլ Փաշինյանի հետ բանակցություններից առաջ հայտարարել է Էմանուել Մակրոնը։ Ֆրանսիայի նախագահի եւ Հայաստանի վարչապետի հանդիպման մանրամասները։ Հայաստանի Հանրապետության վարչապետին Ֆրանսիայի նախագահը դիմավորեց Ելիսեյան պալատի մուտքի մոտ, մինչ բանակցություններին անցնելը երկու երկրների ղեկավարները հայտարարություններով հանդես եկան։ Էմանուել Մակրոնը նախ հիշեցրեց փետրվարի 21-ն այն օրն է, երբ Միսակ Մանուշյանը եւ Դիմադրության շարժման նրա ընկերները սպանվեցին Ֆրանսիայի ազատության համար, եւ նախագահի խոսքով հայրենիքը նրանց լիովին ճանաչեց ու նրանք ամփոփվելու են Պանթեոնում, այնտեղ որտեղ Ֆրանսիան իր մեծ մարդկանց է ամփոփում, ինչը նաեւ ըստ Մակրոնի երախտագիտությունն է Ֆրանսիայի ազատության համար մղված պայքարի։ Դիմելով Հայաստանի վարչապետին, Ֆրանսիայի նախագահը հայտարարեց. «Դուք կարող եք ապավինել Ֆրանսիայի աջակցությանը, Հայաստանին, նրա անկախությանը, տարածքային ամբողջականությանը, ժողովրդավարական ընթացքին եւ խաղաղության ձգտումներին»։ Ցանկանում եմ նաև ողջունել թանկագին Նիկոլ, ձեր անձնական խիզախությունը եւ հաստատակամությունն այդ ճանապարհով առաջ շարժվելու համար։ Այս հանձնառության փայլուն օրինակ է նաև միջազգային քրեական դատարանին Հայաստանի անդամակցությունը։ Այս պահին, երբ մենք նշում ենք Միսակ եւ Մելինե Մանուշյանների հիշատակը, պատերազմական հանցագործությունները շարունակվում են Եվրոպա մայրցամաքում եւ հանուն ազատության պայքարն առավել քան երբևէ պահանջում է պայքար անպատժելիության դեմ։ Մեր հանդիպումը թույլ կտա խոսել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված քննարկումների մասին։ Վերջերս Սյունիքում տեղի ունեցած միջադեպերը վկայում են, որ էսկալացիայի վտանգն իրական է մնում։ Էմանուել Մակրոնի խոսքով Ֆրանսիան կշարունակի աջակցել արդար եւ կայուն խաղաղությանն ուղղված ջանքերին, համոզված լինելով, որ դրանք կարելի է հասնել միայն միջազգային իրավունքի, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ սահմանների անձեռնմխելիության հարգման դեպքում։ 2022 թվականին Պրահայում կայացած հանդիպման ժամանակ դուք Ալիևի հետ վերահաստատեցիք ձեր հանձնառությունն Ալմա-Աթայի հռչակագրին եւ անհրաժեշտ է որպեսզի Ադրբեջանը փարատի երկիմաստությունը։ Կարծում եմ առավել քան անհրաժեշտ է որպեսզի Հայաստանի տարածքային ամբողջականության առումով Ադրբեջանը փարատի երկիմաստությունը։ Ինչ վերաբերում է քարտեզներին, ապա բարեխիղճ աշխատանք կատարվի սահմանների սահմանազատման եւ սահմանագծման համար, ինչը հիմք կծառայի սահմանի երկուստեք ուժերի հետ քաշման համար։ Մենք նաեւ կոչ ենք անում ի կատարածել Արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի նոյեմբերի 17-ի որոշումը։ Համաձայն այս որոշման Ադրբեջանը պետք է ապահովի, որպեսզի այն անձինք, ովքեր լքել են Լեռնային Ղարաբաղը 2023 թվականի սեպտեմբերի 19-ից եւ ովքեր ցանկանում են վերադառնալ, կարողանան դա անել անվտանգ, անարգել եւ արագորեն։ Ֆրանսիան ցանկանում է, որ Հարավային Կովկասը լինի խաղաղության, ինտեգրման եւ համագործակցության տարածաշրջան ու Մակրոնի դիտարկմամբ անհրաժեշտ է, որպեսզի հաղորդակցական ուղիները նույնպես լինեն ինտեգրման գործոններ եւ ոչ թե պառակտման։ Ֆրանսիայի նախագահը հիշեցրեց նաեւ, որ այցելել է Կենտրոնական Ասիա եւ ցանկանում է, որ Կենտրոնական Ասիայի, Հարավային Կովկասի եւ Եվրամիության միջև հաղորդակցական կապերը զարգանան։ Այս համատեքստում Մակրոնը ողջունեց Հայաստանի խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը։ Ֆրանսիան կշարունակի աջակցել ենթակառուցվածքների զարգացմանը Հայաստանում մեր ձեռնարկությունների մասնակցությամբ։ Կշարունակենք նաև զարգացնել համագործակցությունը պաշտպանության ոլորտում։ Ֆրանսիան տվել է իր համաձայնությունը պաշտպանական զինտեխնիկայի առաքման համար, եւ Ֆրանսիան կշարունակի այդ ոլորտում իր պատասխանատվության ոգով, չցանկանալով որևիցե էսկալացիա։ Ֆրանսիան նաև շարունակում է իր մարդասիրական հանձնառությունը ի նպաստ Լեռնային Ղարաբաղի փախստականների 2023 թվականին տրամադրելով 29 միլիոն եվրոյի օգնություն։ Ըստ Մակրոնի, Ֆրանսիան կշարունակի վճռականորեն աջակցել Եվրամիության եւ Հայաստանի միջև հարաբերությունների զարգացմանը։ Ֆրանսիայի նախագահը այս մասին ասաց նկատելով, որ առաջընթաց կա ի նպաստ ինքնիշխանության եւ ընդհանուր ռազմավարական շահերի։ Եվրամիության դիտորդական առաքելությունն այսուհետ ամրապնդված է, այն նպատակ ունի նպաստել կայունությանը, միջազգային հանրության անաչառ տեղեկատվությանը եւ ռազմական շփման գոտիներում խոցելի բնակչության ապահովությանը։ Հայաստանը նույնպես պետք է օգտվի խաղաղության եվրոպական գործիքներից։ Եվրամիությունը եւ Հայաստանը ցանկանում են նոր գործընկերության ժամանակացույց։ Հայաստանի վարչապետն էլ նախ շնորհակալություն հայտնեց Մակրոնին, Միսակ Մանուշյանի եւ նրա կնոջ մարմինները Պանթեոնում ամփոփելու որոշման համար։ Նիկոլ Փաշինյանի գնահատմամբ դա եւս մեկ անգամ ընդգծում է երկու երկրների ոչ միայն բարեկամությունը եւ հարաբերությունների խորությունը, այլև յուրահատուկ եւ առանձնահատուկ գնահատանք է Ֆրանսիայի կայացման գործում ներդրում ունեցած հայերին, ինչը Հայաստանի համար պատիվ է ու հպարտություն։ Վարչապետը նաեւ հիշեցրեց, որ այս տարի լրանում է Շարլ Ազնավուրի 100-ամյակը եւ հույս ունի, որ Ֆրանսիայի նախագահի հետ սեպտեմբերին Երևանում միասին կմասնակցեն Ազնավուրի 100-ամյակին նվիրված գալա համերգին։ Նիկոլ Փաշինյանը եւս մեկ անգամ ընդգծեց իր հրավերը պետական այցով Հայաստանի Հանրապետություն այցելելու։
Մեր կապերը խորանում են տնտեսության բնագավառում, մեր կապերը խորանում են քաղաքական առումով եւ պիտի ընդգծեմ նաեւ Հայաստանի շուրջ բարենպաստ միջավայր ձևավորելու գործում ձեր ներդրումը դուք հիշատակեցիք 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի քառակոմ հանդիպումը, որտեղ ըստ էության տարածաշրջանային խաղաղության եւ կայունության անկյունակարային սկզբունքներ ընդգծվեցին եւ համոզված եմ, որ այդ սկզբունքներին հավատարմության դեպքում մասնավորապես Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի իսկապես խաղաղությունը հասանելի է եւ իրատեսական եւ պիտի եւս մեկ անգամ ընդգծեմ մեր հավատարմությունը ձեռք բերված պայմանավորվածություններին։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն հայտեց Հայաստանի դիմադրողականության գործում Էմանուել Մակրոնի ցուցաբերած աջակցության համար, ընդգծելով, որ պաշտպանության ոլորտում նոր հարաբերությունները էական է տարածաշրջանում անվտանգություն եւ կայունություն ապահովելու համար։ Հայաստանի ղեկավարը նկատեց այդ առումով կան քննադատություններ, ընդգծելով, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է իր բոլոր հարևանների տարածքային ամբողջականությունը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանական կարողությունների զարգացումը որևէ մեկի մոտ չի կարող անհանգստություններ առաջացնել, որովհետև մեր միակ խնդիրը տարածաշրջանում ഒരു ճիշտ բալանս ձևավորելն է եւ միայն Հայաստանի Հանրապետության լեգիտիմ ինքնիշխան միջազգային հանրության կողմից ճանաչված տարածքը, սահմանները, տարածքային ամբողջականությունը, անկախությունը պաշտպանելը եւ մեր երկրի դիմադրողականությունը մեծացնելը եւ նաեւ ուզում եմ ընդգծել, որ առանձնահատուկ շնորհակալություն եմ ուզում ձեզ հայտնել Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումներին ձեր աջակցության համար եւ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությանը ձեր աջակցության համար Ըստ Նիկոլ Փաշինյանի նոր դինամիկ փուլ է մտնում նաև Եվրամիության հետ Հայաստանի հարաբերությունները, ինչի համար վարչապետն ընդգծեց Ֆրանսիայի եւ Մակրոնի անձնական աջակցությունը։ Հայաստանի կառավարության ղեկավարի խոսքով Եվրամիությունը նաև Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումների եւ ինստիտուցիոնալ կարողությունների զարգացման համար ունի առանցքային նշանակություն։ Նիկոլ Փաշինյանը հիշեցրեց, որ վերջին անգամ Մակրոնի հետ քննարկում են ունեցել Գրանադայում եւ այս ընթացքում որոշ իրադարձություններ են տեղի ունեցել։ Հանդիպումն էլ լավ առիթ է նաև որոշ տեղեկություններ կիսելու օրեր առաջ Մյունխենում տեղի ունեցած հանդիպման եւ այլ քննարկումների մասին։ Քննարկումները երկու երկրների ղեկավարների միջև անցան փակ դռների հետևում։ Ավելի ուշ Հայաստանի վարչապետը հանդիպել է նաեւ Ֆրանսիայի Սենատի նախագահ Ժերար Լարշեի հետ։ Սենատի նախագահն ընդգծել է, որ դիմադրության շարժման հայազգի հերոս Միսակ Մանուշյանի Ֆրանսիայի մեծագույն գործիչների պանթեոնում ամփոփելու խորհրդանշական արարողությամբ Ֆրանսիան իր երախտիկն է արտահայտում Միսակ Մանուշյանին եւ նրա ընկերներին երկրի ազատագրման գործում ունեցած անգնահատելի ավանդի համար։ Ժերար Լարշեն շեշտել է Հայաստանի հետ բարեկամական հարաբերությունների կարևորությունը ու եւս մեկ անգամ վերահաստատել Սենատի լիակատար աջակցությունը Հայաստանին ու հայ ժողովրդին։ Վարչապետ Փաշինյանն էլ շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության համար, հավելելով, որ Ժերար Լարշեին Հայաստանի կառավարությունը եւ ընդհանրապես հայ ժողովուրդն ընկալում է որպես սերտ բարեկամ։ Հանդիպմանը քննարկվել են Հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հումանիտար խնդիրների լուծման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության քայլերին, խաղաղության խաչմերուկ նախագծին ու հայ-ֆրանսիական միջխորհրդարանական համագործակցությանը վերաբերող մի շարք հարցեր։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ներկա են եղել դիմադրության շարժման հայազգի հերոս Միսակ Մանուշյանի եւ տիկնոջ Մելինե Մանուշյանի հաճույքները Ֆրանսիայի մեծագույն գործիչների պանթեոնում ամփոփելու արարողությանը։ Միջոցառմանը ներկա են եղել նաեւ Ֆրանսիայի վարչապետ Գաբրիել Ստալը, Ֆրանսիայի նախկին նախագահ Ֆրանսուଆ Հոլանդը։ Էմանուել Մակրոնը հանդես է եկել ելույթով։ Դիտենք հատվածներ արարողությունից առանց մեկնաբանության։ Ma chère Mélinée, ma petite orpheline bien-aimée, dans quelques heures, je ne serai plus de ce monde. Misak Manouchian, mort pour la France. Armenak Arpen Manoukian, mort pour la France.
C'est au sud de l'Empire ottoman, dans la petite ville d'Adiyaman, non loin de la frontière syrienne, que Misak Manouchian est né le 1er septembre 1906. Aujourd'hui, j'ai déposé ma demande de naturalisation. Amis, entends-tu le vol noir des corbeaux sur nos plaines? Amis, entends-tu ces cris sourds du pays qu'on enchaîne? J'ai grandi nu sous le fouet de la gêne et de l'insulte. Միսակ Մանուշյանն ազատ էր, երբ քայլում էր փողոցում եւ հանձնում այս պանթեոնի կողքով։ Նա պատկերացնում էր, թե ինչպիսին կլիներ իր սիրելի Հայաստանը։ Մանուշյանն իրեն անվանում էր ցասումով լի վաքր, երբ ձերբակալեցին, բայց Մելինեն իր հետ էր բոլոր ոդիսականներում եւ ապրեցնում էր իրեն։ Վերջնական մշտական ընտրությունը ազատությունն էր։ Ընտրեց ընդհատակյա կյանքը, որ ֆրանսիացին ոչինչ չկորցնի իր ազատությունից, մշտապես լինելով ազատության հարբեցած զինվորը։ Այսօր կա Ֆրանսիա, որը երախտապարտ է նրանց, Միսակ եւ 23 այլոք, եւ բոլոր այլոք, որ հարում էին այս ազատությանը, ի վերջո պատվի արժանացան։ Սեր եւ ազատություն, ի հավերժություն։ Նիկոլ Փաշինյանը Փարիզում հանդիպել է նաև Ֆրանսիայի վարչապետ Գաբրիել Ատալի հետ, քննարկվել են առևտրատնտեսական կապերի, շինարարության, ենթակառուցվածքների զարգացման, էներգետիկայի, ջրային ոլորտի կառավարման, զբոսաշրջության եւ համատեղ այլ ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցեր։ Վարչապետը կարևորել է Ֆրանսիայի կառավարության աջակցությունը Հայաստանին եւ Գաբրիել Ատալին պաշտոնական այցով հրավիրել է Հայաստան։ Վարչապետի հաջորդ հանդիպումը Փարիզի քաղաքապետի հետ էր։ Ան Իդալգոն տեղեկացրել է, որ սեպտեմբերին նախատեսվում է Փարիզի կենտրոնում բացել Շարլ Ազնավուրի անվանայգի, որտեղ կտեղադրվի նաև մեծանուն շանսոնիեի կիսանդրին։ Նիկոլ Փաշինյանը բարձր է գնահատել Ան Իդալգոյի ջանքերը Հայաստանի եւ հայ ժողովրդի հետ կապված աշխատանքների ուղղությամբ։
Իսկ քաղաքական երկխոսության էլիտար ակումբում Փաշինյանը հանդիպել է տարբեր ոլորտներում գործունեություն ծավալող ֆրանսիական խոշոր ընկերությունների ղեկավարների հետ, անդրադարձել է Հայաստանի տնտեսական հեռանկարներին, բիզնես միջավայրի բարելավման քայլերին։ 2023 թվականի արդյունքներով Հայաստանի պետական բյուջեի եկամուտները 2018 թվականի համեմատ գրեթե կրկնապատկվել են, աճը 90%-ից ավելի է, հանդիպմանը ներկայացրել է Նիկոլ Փաշինյանը։ Ըստ վարչապետի, սա նշանակում է, որ երկրում ստվերի կրճատման եւ մրցակցության իրավիճակի բարելավման շատ էական փոփոխություններ են տեղի ունեցել։ 2023 թվականին տնտեսական աճը Հայաստանում կազմել է 8.7%։ Կառավարության ղեկավարի գնահատմամբ դա ակնհայտորեն բարձր ցուցանիշ է։ 2022-ին էլ տնտեսական աճը եղել է 12.6%, 2021-ին 5.6%։ Վարչապետն արձանագրել է նաև, որ Հայաստանում աշխատատեղերի էական բարելավում է տեղի ունեցել։ 2018 թվականից ի վեր Հայաստանում ստեղծվել է ավելի քան 180,000 նոր աշխատատեղ, եւ սա ընդհանուր աշխատատեղերի թվի մեջ մոտավորապես 30% աճ ունի։ 2023 թվականը էական էր նաև նրանով, որ մենք մեկ մարդու հաշվով հնա ցուցանիշով էական առաջընթաց ունեցանք եւ Հարավային Կովկասում ըստ էության այս ցուցանիշով այժմ առաջին տեղում ենք։ Իհարկե մեզ համար շատ էական են եւ կարեւոր են այն ներդրումները եւ տնտեսական համագործակցությունը, որ ունենք Ֆրանսիայի հետ։ Վարչապետը հայտնել է, որ վերջերս քննարկել են ջրային ոլորտում համագործակցությունը ակտիվացնելու եւ խորացնելու մասին, ըստ Փաշինյանի 2021 թվականի արտահերտ ընտրությունների արդյունքներով խնդիր է դրվել տարեկան միջինում 7% տնտեսական աճ ապահովել եւ հույս ունեն, որ նաեւ Ֆրանսիայից նոր ընկերություններ կգան Հայաստան։ Գործունեություն կծավալեն ամենատարբեր ոլորտներում, որովհետեւ վարչապետի դիտարկմամբ 7% տնտեսական աճի ամբիցիոզ ծրագիրն իրականացնելու համար աջակցություն է պետք։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է նաեւ, որ տնտեսության արդիականացման ոլորտում էական ծրագրեր են իրականացվում։ Ներդրումային ծրագրերի առումով կուզեին ուշադրություն հրավիրել Հայաստանում 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ կառուցելու ծրագրի վրա եւ նաեւ շինարարական ընկերությունները, որոնք կարող են հետաքրքրված լինել նման մրցույթների մասնակցելու համար, մենք նույնպես հետաքրքրված ենք Հյուսիս-Հարավ ծրագիրը կա, որը 1 միլիարդ եւ ավելի դոլարանոց ծրագիր է։ Նիկոլ Փաշինյանը ֆրանսիական ընկերությունների ուշադրությունն է հրավիրել ակադեմիական քաղաք ծրագրի վրա, հայտարարելով, որ կառավարությունն ուզում է բարձրագույն կրթության ոլորտում նոր քաղաք հիմնադրել, ինչի ուղղությամբ արդեն կոնկրետ աշխատանքները սկսվել են։ Վարչապետն ասել է նաև, որ մշակվող արդյունաբերության ոլորտում Հայաստանը ցանկանում է լուրջ ներդրումային ծրագրերով հետաքրքրվել։ Բացի դա, Հայաստանի տնտեսության առաջատար ճյուղերից մեկը շարունակում է մնալ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ 2023 թվականին Հայաստանը տեսանելի առաջընթաց է գրանցել նաև զբոսաշրջության ոլորտում։ Տուրիստների ներհոսքը արդեն իսկ գերազանցել է 2019 թվականի ցուցանիշը։ Հիմա Հայաստանում նաև գինեգործությունն է շատ լավ տեմպերով զարգանում եւ այստեղ նույնպես կարծում եմ ներդրումային պոտենցիալ կա։ Ջրամբարաշինության բավականին լայն ծրագիր ունենք, մասնավորապես այս պահին ընթացքի մեջ է 15 ջրամբարների կառուցման, ոչ շատ մեծ ջրամբարների կառուցման ծրագիրը, միջին չափերի եւ փոքր չափերի ջրամբարների կառուցման եւ սա մենք ընտրել ենք որպես ռազմավարություն։ Հանդիպման ընթացքում քննարկվել է նաև շինարարության ենթակառուցվածքների զարգացման, գյուղատնտեսության, զբոսաշրջության, բարձր տեխնոլոգիաների, արդյունաբերության ոլորտներում համագործակցությանն ու ծրագրերի իրականացման հնարավորություններին վերաբերող հարցեր։ Վարչապետը պատասխանել է հանդիպման մասնակից ընկերությունների հարցերին։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանը մեզ համար բարեկամ երկիր է, որը կանգնած է անվտանգության լուրջ խնդրի առաջ։ RTL հեռուստաալիքի հետ զրույցում ասել է Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիան Լեկորնյուն։ Մեր պաշտպանությունն է օգնել Հայաստանին ապահովել տարածքային ամբողջականությունն ու պաշտպանունակությունը։ Շուտով Հայաստան կմեկնեմ խորհրդարանականների եւ արդյունաբերողների մեծ պատվիրակությամբ, նշել է նախարարը։ Նա հստակեցրել է, որ Փարիզը ռազմական տեխնիկա է մատակարարում Հայաստանին միայն պաշտպանական նպատակով։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Լիտվայի արտաքին գործերի փոխնախարարի հետ, քննարկվել են բազմակողմ համագործակցության առնչվող հարցեր։ Անվտանգության խորհրդի քարտուղարը կարևորել է Լիտվայի աջակցությունը Հայաստանում տեղակայված Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելությանը։
Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը անդրադարձել է Հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումներին Մյունխենում Փաշինյանի եւ Ալիևի հետ Անթոնի Բլինքենի հանդիպումներին։ Միլլերը ասել է, թե Բլինքենը հավատում է, որ հնարավոր է խաղաղություն հաստատել։ Այդ հարցը Բլինքենը քննարկել է երկու երկրների ղեկավարների հետ եւ կոչ է արել աշխատել միասին հաղթահարելու մնացած մի քանի խնդիրները։ Շարունակելու ենք հորդորել կողմերին խաղաղության պայմանագիր կնքել, ասել է խոսնակը եւ ընդգծել, որ Վաշինգտոնը պատրաստ է անհրաժեշտ աջակցություն տրամադրել Երևանին եւ Բաքվին։ Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը հանդիպել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ։ Կողմերը քննարկել են Ադրբեջանի եւ Եվրամիության միջև ներկա հարաբերությունները, Ադրբեջանի եւ Հայաստանի հարաբերությունների կարգավորման գործընթացը եւ խաղաղության համաձայնագրի հեռանկարները։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կվերադառնանք 1-2 րոպեից։ Անզեն Արցախցի ծերունուն գլխատած ադրբեջանցի մարտասպան Կամիլ Զեյնալին, ով ձերբակալվել էր 3 Մոսկվայի Դոմոդեդովո օդանավակայանում, ազատ է արձակվել եւ գիշերը վերադարձել է Բաքու։ Հակառակ Հայաստանի կողմից հայտարարված միջազգային հետախուզման Ռուսաստանի իրավապահները նրան արտահանձնել են։ Թեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, երեք փաստաբանը ասում էր, որ նա կազատվև կվերադառնա Բաքու, պաշտոնական չէր ինֆորմացիան, դու էլ հույս հայտնեցիր, որ կհերքվի, տեղի չունեցավ այդպես։ Նախ հիշեցնեմ, որ խոսքը ծանրագույն ռազմական հանցագործություն կատարած մարդու մասին է, համացանցում տարածված է տեսանյութ, այն դժվար չէ գտնել Telegram ալիքներում, թե ինչպես է այդ մարդ կոչվածը դանակով սառնասրտորեն կտրում Հադրութի ծերունու գլուխը։ Ընդ որում այդ տեսանյութը հենց ինքն է տարածել։ Դեպքը տեղի ունեցել ամենայն հավանականությամբ 20 թվականի հոկտեմբերի 10-ից 13 ընկած հատվածում։ Այնուհետ տարածել է մեկ այլ տեսանյութ համացանցում, ուր նա թալանում է Հադրութի հայկական գյուղերից մեկի տները։
Հետաքրքիր է, որ այդ դեպքերից անմիջապես հետո հենց ադրբեջանցի իրավապահները նրան ձերբակալել են եւ վարչական կալանքի են ենթարկել 10 օրով ազատ ազարկելով ինտերնետում արգելված տեսանյութերի տարածման համար։ Այսինքն հենց ադրբեջանցի իրավապահները հաստատում են այն, որ նա է եղել այդ տեսանյութում պատկերված անձը եւ ինքն է տարածել այդ նյութերը։ Հայաստանում այդ մարդու դեմ 4 հոդվածներով քրեական գործ է հարուցվել եւ անցած տարվա մայիսին Հայաստանը միջազգային հետախուզում է հայտարարել այդ անձին, բայց ոչ թե Ինտերպոլի գծով, ինչպես այսօր հայտնի դարձավ, այլ ԱՊՀ երկրների շրջանակում ստորագրած համապատասխան փաստաթղթի հիման վրա։ Հայաստանի ներքին գործերի նախարարի մամլոխոսնակ Նարեկ Սարգսյանը այսօր պարզաբանել է, թե ինչ է տեղի ունեցել երեկ։ Երեկ ցերեկը ռուսաստանցի գործընկերները տեղեկացրել են Հայաստանի ներքին գործերի նախարարության աշխատակիցներին այն մասին, որ Մոսկվայի Դամադեդովո օդանավակայանում հայտնաբերվել է Հայաստանի կողմից հետախուզման հայտարարված անձնավորությունը եւ առաջարկել են հաստատել այն, որ հետախուզումը ուժի մեջ է։ Անմիջապես հաստատվել է եւ Հայաստանում համապատասխան փաստաթուղթի փաթեթ է հավաքվել, որպիսի կազմակերպվի այդ անձի արտահանձնումը համապատասխան փաստաթղթի համաձայնագրի հիման վրա։ Մոսկվայում դեռ չէին հասցրել ստանալ այդ փաստաթղթերի փաթեթը, երբ կայացվեց որոշում նրան ազատ արձակելու մասին։ Ցերեկը տեսանք տեսանյութ, թե ինչպես է նա դուրս գալիս ոստիկանության բաժանմունքի տարածքից, այնուհետ իմացանք, որ նա տեղափոխվել է Ադրբեջանի դեսպանություն, իսկ գիշերը նա ժամանեց Բաքու, ուր օդանավակայանում նրան հերոսի պես էին ընդունում ծաղիկներով եւ բազմաթիվ լրագրողներ սպասում էին նրան։ Մոտավորապես այնպես էին ընդունում, ինչպես ժամանակին դիմավորում էին Ռամիլ Սաֆարովին։ Օդանավակայանում Քամալ Զեյնալին հայտարարեց, որ շնորհակալ է անձամբ նախագահ Իլհամ Ալիևին, նրա գլխավոր օգնական Անար Ալիքբարովին, Ադրբեջանի դեսպան Փոլադ Բյուլբյուլօղլիին եւ Հեյդար Ալիևի հիմնադրամին։ Նա ասել է, որ արդեն հույսը կտրել էր, որ կարողանա վերադառնալ հայրենիք, բայց Ադրբեջանի նախագահի հետևողական աշխատանքի արդյունքում նա կարողացավ վերադառնալ հայրենիք եւ այժմ իրեն ոչինչ չի սպառնում։ Արդյոք ամեն դեպքում կարծես ամեն ինչ շատ արագ տեղ ունեցավ, ձերբակալումից ընդամենը ժամեր անց, ազատ արձակեցին։ Հետաքրքիր է, օրենքի տեսանկյունից ռուս իրավապահները պարտավոր էին, թե պարտավոր չէին այսպես վարվել։ Ադրբեջանցի իրավաբանները պնդում են, որ քանի որ այդ դեպքը, որի մասին խոսում են հայ իրավապահները, տեղի է ունեցել Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմաններից դուրս, ուրեմն Ռուսաստանի իշխանությունները պարտավոր չէին, անգամ իրավունք չունեին արտահանձնել նրան Հայաստանի։ Դա այդպես չէ։ Քանի որ խոսքը այս դեպքում գնում է մարդկության դեմ հանցանքի մասին, իսկ այդ դեպքերում միջազգային կանոնները բոլորովին այլ ընթացակարգ են ենթադրում, այլ կանոն է ընդունված։ Մասնավորապես այս դեպքում Ռուսաստանը պարտավոր էր կամ արտահանձնել այդ անձին այն երկրի իշխանություններին, որոնք միջազգային հետախուզում են հայտարարել, կամ սեփական ուժերով, սեփական տարածքում անցկացնել համապատասխան միջոցառումներ եւ պարզել նրա մեղավորության աստիճանը, ակնկալելով նյութեր հետախուզում հայտարարած պետության իրավապահ մարմինների կողմից։ Ռուսաստանը չի արել ոչ մեկը, ոչ մյուսը, ընդ որում որևէ պաշտոնական տեղեկություն այն մասին, թե ինչի հիման վրա է այդ որոշումը կայացվել, ինչու է կայացվել, որքան հասկանում եմ հայ իրավապահներին նույնպես չեն տեղեկացրել։ Ավելին ասեմ, վստահությամբ կարող ենք պնդել, որ հենց Ռուսաստանում եւս Քամիլ Զեյնալիի դեմ քրեական գործ է հարուցված եղել։ Խոսքը 20 թվականի հուլիսի դեպքերի մասին էր, երբ Մոսկվայում եւ Ռուսաստանի այլ քաղաքներում ադրբեջանցիները հարձակվում էին հայերի վրա եւ ահա այդ հարձակումների գլխավոր հրահրողներից մեկը հենց Քեմալ Զեյնալին էր։ Նա կոչ էր անում սպանել Ռուսաստանի քաղաքացի հանդիսացող ազգությամբ հայ քաղաքացիներին։ Այսինքն ազատ արձակելով այդ անձին Ռուսաստանի իրավապահները անտեսել են հենց սեփական երկրի քաղաքացիներին դեմ կատարված հանցագործությունը։ Առավել եւս այդ դեպքում ինչու այսպես վարվեցին ռուսները արդյոք։ Դե ակնհայտ է, որ սա քաղաքական որոշման հետևանք էր եւ այդ որոշումը
ցույց է տալիս, թե որքան լարված են իսկապես հարաբերությունները Երևանի եւ Մոսկվայի միջև։ Այս քայլով հավանաբար փորձում էին մեզ ցույց տալ Հայաստանի խոցելիության աստիճանը եւ այն, որ Ռուսաստանի աչքերում Ադրբեջանը շատ ավելի ծանրակշիռ է Հայաստանի համեմատած։ Նշեմ, եւ որ դա կարծում եմ պատահական զուգադիպություն չէ, որ այդ որոշումը կայացվում էր հենց այն պահին, երբ Հայաստանի վարչապետը Փարիզում հանդիպում էր Ֆրանսիայի նախագահին եւ հրավիրում էր նրան պետական այցով այցելել Հայաստան։ Մոսկվայի դուրը դա իհարկե չի գալիս, բայց պետք է նաև հիշեցնեմ, որ դրան նախորդել էր այն, որ Հայաստանն էր հրաժարվել արտահանձնել Ռուսաստանին քաղաքացու, ով Ռուսաստանում հետախուզվում էր հանցագործության համար։ Այսինքն նման դեպք եղել է նաև մեզ մոտ, բայց նաև պետք է հիշեցնեմ, որ դրանից առաջ էլ Ռուսաստանն էր հրաժարվել Հայաստանում հետախուզման մեջ գտնվող անձին արտահանձնել։ Այսպիսի շղթայական ռեակցիա է, ամեն դեպքում տեղի ունեցածը իհարկե բարեկամական քայլ անվանել դժվար է եւ այն կարող է նաև բացասական լուրջ հետևանքներ ունենալ։ Արդյոք այս դեպքում Հայաստանը կարող է ինչ-որ բան անել եւ արդյունք ակնկալել։ Դե իհարկե բավական սահմանափակված ենք մենք մեր քայլերում հաշվի առնելով իրականությունը։ Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը այսօր լրագրողներին հավաստիացրել է, որ Երևանի կողմից որոշակի քայլեր անպայման կլինեն, բայց մինչ այդ պետք է կոլեգիալ քննարկում տեղի ունենա, հավանաբար մոտակա օրերի ընթացքում։ Դե մենք կարող ենք տեղի ունեցածը օգտագործել միայն քարոզչական նպատակներով, ապացուցելով աշխարհին, որ Ադրբեջանում ոչինչ չի փոխվել եւ այնտեղ շարունակում են ազգային հերոս համարել մարդկանց, ովքեր գլխատում են անզեն հայերի։ Ընդ որում այդ ամենը հովանավորվում է ամենաբարձր պետական մակարդակով անձամբ նախագահի կողմից։ Եվ հիշեցնեմ պարզապես այն, թե ինչ էր ասել հայտնի տեսանյութում նույն այդ հիշատակած Զեյնալին 20 թվականի հուլիսին մի տեսանյութում նա բառացիորեն հետևյալն էր ասում, դիմելով իր հայրենակիցներին եւ կոչ անելով նրանց սպանել հայերին, մեջբերում եմ, մի անհանգստացեք, մեր պարոն նախագահը միշտ նրանց կողքին էր, ով գլխատում էր հայերին։ Այս դեպքում նա իսկապես ճշմարտություն է ասում։ Շնորհակալություն, Արտյոմ։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը մասնակցել է Եվրամիություն Հայաստան քաղաքացիական հասարակության պլատֆորմի ամփոփիչ զեկույցով կայքի ներկայացմանը նվիրված միջոցառմանը։ Մհեր Գրիգորյանը ներկայացրել է վերջերս Բրյուսելում կայացած Հայաստան Եվրամիություն գործընկերության խորհրդի 5-րդ նիստի արդյունքները, նշելով, որ Եվրամիությունը ողջունել է համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման ուղղված Հայաստանի հանձնառությունը բարձր է գնահատել ձեռք բերված առաջընթացը։ Հայաստանի ծանամարտի տղամարդկանց եւ կանանց հավաքականները գիշերը վերադարձել են Բուլղարիայից, Վարդնոց օդանավակայանում ցանրորդներին դիմավորել են մեծ շուկով։ Հիշեցնենք, Եվրոպայի առաջնությունում Հայաստանի տղամարդկանց եւ կանանց թիմերը միասին նվաճել են 11 ոսկե, 7 արծաթե եւ 8 բրոնզե մեդալներ, առանձին վարժություններին ներառյալ։ Մեդալային ցուցանիշով Հայաստանը Եվրոպայում լավագույնն է։ Հիշեցնենք, որ չեմպիոններ էին դարձել Գոռ Սահակյանը եւ 3 գյումրեցիներ՝ Ալեքսանդրա Գրիգորյանը, Հակոբ Մկրտչյանը եւ Վարազդատ Լալայանը։ Պատրաստ էի, ինչ կարող էի արեցի ու հաղթեցի։ Հիմա փուլարկուր քայլարկա քնում ենք դեպի օլիմպիական խաղեր։ Ոչ մի բան չեմ խոստանում։ Պետք է քրդաջան աշխատել, պարապել, ինչը ես անում եմ։ Մնացածը արդեն Աստծո կամքով ամեն ինչ կլինի։ Դժվարությունները շատ են եղել, վնասվածքներ ունեի շատ, դրանք հաղթահարեցինք եւ արդյունքը եղավ։ Շատ ուժեղ մրցակցություններ, ուրիշ բան չեմ կարող ասել, տեսել եմ։ Գլխավոր մրցակիցը նաև թիմակիցն էր։ Դե մեր մեջ մրցակցություն չկա դեսվաներ, կապ չունի մրցումը ինչ է, մեր մեջ չկա դեսվաներ մրցակցություն։ Կիլոգրամը տրված է, ով կարողացա բարձրացնել, նայել Իհարկե գոհ եմ, որովհետև այդ տարիքում ու երկու բալիկից հետո վերադառնալ մեծ սպորտ, դա արդեն հերոսություն էր իմ կողմից ու ես շատ ուրախ եմ, որ կարողացա պահել իմ խոստումը բարձրացնել մեր դրոշը, կապ չունի ինչ գույնի մեդալ է եղել, դա ինձ համար հերոսություն էր, ես շատ ուրախ եմ դրա համար։ Հիմա պաշտոնապես ոչինչ չեմ կարող ասել, մարշչական խորհրդով կորոշեն, քանի որ օլիմպիական խաղեր չեն կարող գնալ, աղջիկների թիմը
դեկտեմբեր ամսին աշխարհի առաջնությունն է։ Ես ունեմ բավականին լուրջ վնասվածքներ։ Առաջին հերթին դրան կբուժեմ, որից հետո արդեն եթե աշխարհի առաջնության ժամանակ կարողանամ մեդալի հավակնորդ լինել, կգնամ։ Իսկ եթե ոչ, արդեն մարզիչները կասեն ինչ կանեմ։ Մարզակոշիկները երբ որ թողեցի, ես նկարծում էի, որ մեդալ չունեմ, բայց հետո երբ որ արդեն հանել էի կոշիկներս, ընկեր Արտաշը չէր հասցրել ասել, որ դու բրոնզե մեդալակիր ես, մի հանային։ Դե այն որ ասում է, սիրտս թողել եմ հարթակում։ Հետի են լեզուս ասում, ես ուզում եմ արդեն վերջ դնել էլ այս սպորտին։ Տեսնենք ոնց կլինի, տա Աստված, ամեն ինչ լավ լինի։ Ինչքանով որ ժամանակն է եղել, այդքան ենք պատրաստվել, շատ քիչ ժամանակ է եղել։ Երկու հավաք ենք անցկացրել, դա շատ քիչ է, որ լիարժեք պատրաստ լինես մրցմանը 100%-անոց։ Արել եմ ամենաանհնարինը այդ պահին, բայց դա իմ կիլոգրամները չէր, ես ավելին եմ կատարել։ Ուղենք բոլոր սխալները հետագայում, որ չկրկնվի նույն սխալը։ Հարկասով մեծ ստացավ, թեկուզ այս կիլոգրամներով դառնալ Եվրոպայի չեմպիոն։ Մոսկվայում կայացած ամենամյա միջազգային Պրոդեքսպո ցուցահանդեսից հայաստանյան ընկերություններից մեկը ևս վերադարձել է երկու մրցանակով, մեր հաջորդ տեսանյութը այդ մասին է։ Коньяк Араме 5 лет выдержка, золотая медаль, и Араме 7 лет выдержка. Звезда Продэкспо. Браво! Բեմ մրցանակներ, նոր մարդիկ եւ նոր կապեր։ Մոսկովյան մեծ ցուցահանդեսն այս մասին է։ Спасибо большое. Եթե դու բեմում ես, մրցանակը ձեռքիդ նշանակում է հեշտ չի եղել։ Փետրվարի 5-ից 9 Մոսկվայում կայացած ամենամյա միջազգային Պրոդեքսպո ցուցահանդեսից հայաստանյան ՄԱՊ գինու կոնյակի գործարանը վերադարձել է միանգամից երկու մրցանակով՝ մեկ ոսկե աստղ եւ մեկ Պրոդեքսպոյի աստղ։ ՄԱՊ գինու կոնյակի գործարանին այս հաղթանակը բերում է հենց Արամե կոնյակը իր երկու տեսակներով։ Հիանալի եւ նրբագեղ բույրով այս էլիտար խմիչքը ոչ միայն սիրելի կլինի հայկական շուկայում, այլև կհիշվի մեր սահմաններից դուրս։ Ավելի քան 40 երկրներից տարբեր ընկերություններ հավաքվելով մեկ հարկի տակ ներկայացնում են խմիչքներ, սննդամթերք։ Այստեղ են գալիս դաշնային եւ տեղական ցանցերի գնորդներ, Ռուսաստանի, Եվրասիական միության երկրների, ինչպես նաեւ Հարավային Ամերիկայի, Ասիայի սննդի ոլորտի ռազմավարական պատվիրատուներ, Հորեկայի ներկայացուցիչներ։ Պրոդեքսպոյում բոլորը գտնում են այն, ինչ փնտրում են, կարելի ասել նույնիսկ մի փոքր ավելին։ Հենց այստեղ այս մեծ հարթակում է կառուցվում ինչպես Ռուսաստանի, այնպես էլ աշխարհի շուրջ 40 այլ երկրների սննդի շուկայի բիզնեսը։ Այս տարի ներկայացրել ենք երկու նոր արտադրատեսակ, Արամե կոնյակները եւ Այվազովսկի կոնյակները եւ առաջի անգամ ներկայանում ենք ամբողջությամբ փոխել ենք ռեբրենդինգ ենք արել եւ համային հատկություններով եւ արտաքին տեսքով Հայաստանի շուկայում դրանք կլինին մի 2-3 ամիս հետո արդեն Արամե կոնյակների հետ կապված ներկայացրել ենք երկու մրցանակի, երկուսն մրցանակ ենք շահել, սա եւս եւ պարտավորեցնող է եւ ոգեւորեցնող է 2024 թվականի ընթացող Պրոդեքսպո ցուցահանդեսը Մոսկվայում բավականին մեծ արդյունքներ է գրանցում ՄԱՊ ընկերությունը այն առումով, որ ոգեվորությունը եւ հաճախելիությունը մեր տաղավար շատ մեծ էր։ ՄԱՊ գինու կոնյակի գործարանը իր 82 տարվա պատմության ընթացքում շարունակաբար սահմանել է նոր նշաձողեր, ձգտել եւ նվաճել է այդ բարձունքները։ Մոսկվայում կայացած Պրոդեքսպո 2024 ցուցադրությունը հուշում է հայկական կոնյակի համը չի մոռացվի։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Արմավիր գյուղի մանկապարտեզը ջեռուցվում է արդեն արևային ֆոտովոլտային կայանով, թե ինչպես է դա ստացվել, կպատմենք այսօրվա մեր վերջին տեսանյութում։ Տարիներ շարունակ Արմավիրի մարզի Արմավիր գյուղի մանկապարտեզը ձմռանը հարկադրված աշխատել է պարապորտի ռեժիմով։ 100 տարի առաջ կառուցված ֆունկցիոնալ այլ նշանակության շենքը բարձր առաստաղ ունի։ Ներսում բավարար ջերմություն ապահովելու համար շատ էներգիա սպառելու անհրաժեշտություն է լինում։ Չնայած մարզի համեմատաբար մեղմ կլիմային, գազով աշխատող կաթսաները զգալի ծախսեր են պահանջում։ Էլեկտրական սալիկներից ու վառարաններից օգտվելն էլ ապահով չէ փոքրիկների համար։ Այս ամենը սակայն արդեն անցյալում է, քանի որ Viva MTS-ի ու վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի ջանքերով այս տարվանից մանկապարտեզում գործում է արևային ֆոտովոլտային կայան, զրոյացնելով էներգիայի ծախսերը։ Հիմա արդեն մենք աշխատելու ենք կլոր տարին,
որովհետև չունենք ջեռուցման խնդիր։ Կայանը գործում է 22.5 կՎտ դրվածքային հզորությամբ եւ ունի 21 Վտ ժամ հզորությամբ աշխատող էլեկտրական երկու կաթսա։ Արևի երկրում արևից չօգտվելը մեծ բաց թողում կլինի, հատկապես հիմա, երբ մարդկանց կյանքը հեշտացնելու եւ դրանով հանդերձ ռեսուրսները խնայելու միտում կա աշխարհում, պետք է օգտվել տեխնոլոգիաների ընձեռած հնարավորություններից։ Մեզ համար դա ռազմավարական ուղղություններից է, ինչը դրսևորվում է թե ծրագրերի, թե մեր հիմնական գործունեության մեջ։ Մենք արևային ֆոտովոլտային կայանները դիտարկում ենք որպես բջջային ցանցի արդիականացման բաղադրիչ։ Սա պատասխանատու մոտեցման եւ երկարաժամկետ ներդրման մոդել է, որից շահում են եւ մարդիկ, եւ բնությունը, եւ տնտեսությունը։ Բացի արևային կայանից Viva MTS-ի հետ համատեղ տեղադրեցինք նաև էլեկտրական կաթսաներ, ըստ էության լրիվ անվճար ձմեռվա ամիսներին ջեռուցվում է արդեն մանկապարտեզը եւ կարող են երեխաները այցելել։ Մանկապարտեզի տնօրեն Վիկտորիա Ավակյանը բարձր է գնահատում Viva MTS-ի ու վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի գործընկերությամբ իրականացված ծրագիրը։ Ուրախ է, որ արևային կայանի շնորհիվ գյուղի միակ մանկապարտեզի ծրագրերը կախված չեն լինի եղանակային պայմաններից։ Արտադրած էներգիան թույլ է տալիս ապահովել մանկապարտեզի բնականon աշխատանքը եւ անգամ նոր խումբ բացելու հնարավորություն ստեղծում։ Կողքի գյուղերից են հաճախում երեխաներ, 60 երեխա է հաճախում, բայց կուզենայինք, որ եւս մեկ խումբ մենք ունենայինք։ Հայաստանի մարզերում իրականացվող բնապահպանական այսօրինակ ծրագրերով Viva MTS-ն ու վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը նվազեցնում են գյուղական համայնքների ծախսերն ու ակտիվացնում են բնակիչների կյանքը։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Հորիզոնում այսօր այսքանը, բարի գիշեր։